Բարև ձեզ։ Աստեթիկ այս թուղարկմանը խոսելու ենք բժշկական էթիկայի մասին։ Բժշկական էթիկան՝ կիրառական էթիկայի բաժնի կարգ է, որն ուսմնասնում է բժշկական էթիկան, բժշկի եւ գործընկերների, բժշկի եւ հիվանդների միջև փոխգործակցության կանոններն ու նորմերը։ Ընդհանրվում է, որ բժշկական էթիկայի հիմունքները ձևակերպել է Հիպոկրատը։ Էթիկայի այն մասը, որը ուսմնասնում առարկան մարտն է եւ նրան շրջապատող ամբողջ հասարակության արժեվնացած նորապարտականությունները, Ռուսաստանում կոչվում է դեոնտոլոգիա։ Բ սինուս մունգն է որի նպատակն է Հիվանդի վերագանգնման համար առավել բարենպաստ պայմաններ ստեղծելը Բժաշխատողի մասնագիտական էթիկայի ընդհանուր կանոնները եւ այսպես բժաշխատողն իր մասնագիտական գործունեության ընթացքում պարտավոր է արգել մարդու արժանապատվությունը, գործել ապացուցողական բժշկության սկզբունքների հիման վրա, հաշվի առնելով գիտության ձեռքբերումները եւ ապացիենտի վիճակը, ցանկացած բժշկական միջամտության ժամանակ գործել համաչափության եւ մասնագիտական անհրաժեշտության սկզբունքներին համապատասխան, հարգալից վերաբերվել ապացիենտի ընտանիքի անդամներին, օրինակա ներկայացուցիչներին, կոնտակտային անձին ավացության շրջանակում ձեռնարկել միջոցներ՝ ուղղված բժշկական օկնության եւ спасаргման ворակի շարունակական բարելավմանը։ Լինել իրազեկ գիտատեխնիկական առաջընթացի ձեռքբերումներին, բարеխղճորեն իրականացնել իր մասնագիտական գործունեությունը հայաստանյան հանրապետության օրենսդրության պահանջներին համապատասխան։ Անձворում աշխատողների գործողությունները չեն կարող դերազանցել մասնագիտական ворակավորման շրջանակները։ Մասնագիտական էթիկայի կանոնները բուժաշխատող-պացիենտ հարաբերություններում։ Բուժաշխատողը պացիենտի հետ իր հարաբերություններում, հարաբերություններում պարտավոր է դիմել անրաժեր միջոցների՝ պացիենտի առողջությունն ամբարտելու, բարելավելու եւ ցավը մեղմելու համար, հարգել պացիենտի արժանապատվությունը, ֆիզիկական եւ հոգեկան անձնմխելիությունը, հիմնական իրավունքները եւ ազատությունները։ Հարգել պացիենտի մասնավոր եւ ընտանեկան կյանքի անձնմխելություն իրավունքը, հարգալից վերաբերվել նրա դավանած կրոնին, աշխարհհայացքին, քաղաքական կամ այլ ազդեց ներին անձնական կամ սոցիալական բնույթի այլ հանգամանքներին ձեռնպահ մնալու պացիենտի վարքի վերաբերյալ ալդատողություններից եւ չպարտադրելի սեփական մտածումներն ու արժեքները օգտագործել իր իրավասությունը եւ մասնագիտական կարողությունները իշահ եւ իբարորություն պացիենտի բացառել գործելակերպը որը հակասում է պացիենտի շահերին կամ յենթադրում կամ ստեղծում է սպառման արհեստական տարիք Ո՞ կա տար լինել ռացենտի նկատմամբ եւ գործել նվիրումով ռացենտի առողջությունն ամբողջելու կամ վերականգնելու վերջինի սկիանք եւ դրավորակը պահպանելու համար իր իրավասության սահմաններում ապահովել խոցելի խմբերին պատկանող ռացենտների իրավունքները այդ թվում երեխաներին ապահովելով նրանց ցանկացած տեսակի ոգնությունից տարեցների նպաստելով նրանց ֆիզիկական, հոգեբանական եւ սոցիալական անկախության եւ ինքնասպասարկման կարողությունը նպատակ ունենալով բարելավել նրանց կենկինի որակը հաշմանդամություն ունեցող անձան Անց, իր մասնագիտական գործունեության ընթացքում բացառել որևէ հիմքով վտրականություն կամ խոշտանգման, ճաժան, անмарտկային կամ նվաստացուցիչ վերաբերմունք ռացիենտի նկատմամբ։ Մասնագիտական էթիկայի կանոնները բujաշխատող, բujաշխատող հարաբերություններում Եվ այսպես բուժաշխատողն իր մասնագիտական գործունեությունը իրականացնում է հավասարության, արդարության, համերաշխության, սկզբունքներին համապատասխան, որոնց շրջանակներում պարտավոր է հարգել ալ բուժաշխատողների իրավունքները եւ օրինական շահերը, նարգալից վերաբերմունք եւ քաղաքավարություն դրսեւորել ալ բուժաշխատողների նկատմամբ, դրսեւորել համագործակցային, warkագից եւ փոխվստահություն ալ բուժաշխատողների նկատմամբ, պացիենտներ ներգրավելու նպատակով չթերագնահատել, կամ ովորեւայլ կերպ բացասական գնահատականներ չտալ ալ բուժաշխատողների վերաբերմունք մaterial իր պատվին եւ աժանապատվությանը համապատասխան դրսեւորել հասարակական եւ մասնագիտական վարկագիծ։ Բժաշխատողի մասնագիտական էթիկայի կանոնները հանրային առողջության պահպանման Եվ այսպես մասնագիտական գործունեության իրականացման ցածկում բյուջեաշխատող օհանդրային առողջության պահպանման նպատակով պարտավոր է սահմանված կարգով անհապաղ տեղեկացնել իրավասու արմիներին շրջապատի համար վտանգ ներկայացնող հիվանդությունների ցանկում Հայաստանի հանրապետության օրենսդրությամբ հաշվառման եւ հաղորդման ենթակա հիվանդությունների մասին ռազմական կամ արտակարգ դրության կամ արտակարգ իրավիճակի դեպքում իրավասու արմինի պանջով դրամատրել բժշկական օգնություն եւ սпасարկման ծառայությունների շարունակելով սпасարկել իր ոց պացիենտներին համագործակցել իրավասու մարմինների հետ յանդությունների եւ առողջության հետ կապված այլ խնդիրների կանխարգելման ուղղված միջոցառումների իրականացման գործում։ Իրավասու մարմիններին տրամադրել իրեն հասանելի տեղեկատվությունը հանրային առողջապահության հետ կապված խաստերի եւ հանգամանքների վերաբերյալ, ապահովել հանրային առողջության պահպանման Մուջաշխատող նիրավունք ճունի առողջապահության բնագավառում մասնավորապես դեղերի բժշկական արտադրատեսակների արտադրության, մեծացախ եւ մանրացախ ներմուծման արտահանման Ար գործունեություն իրականացնողից ընդունել նվեր կամ տալ այն հետագայում ուննելու համաձայնություն, եթե ողջամտորեն կարող է անցալվել որ այն կապված է մասնագիտական պարտականությունների իրականացման հետ, որը կարող է ուղղակի կամ անուղղակի կերպով ազդել իր կողմից իրականացվող մասնագիտական գործունեության որակի կամ համապատասխանության վրա։ Շահերի բախումը Շահերի բախումը համարվում այն իրավիճակը, երբ բուժաշխատողի ոճի պացիենտի շահերից գործելու պարտականությունը վտանգվում է կամ կարող է վտանգվել, կամ որևէ այլ կերպ ներազդեցություն ունենալ ներով բուժաշխատողի նրան փոխկապակցված անձանց եւ երրորդ անձանց միջեւ արգամ մասնավոր հարաբերություններից։ Բուժաշխատողն իր մասնագիտական պարտականությունների իրականացման ընթացքում պարտավոր է բացառել շահերի բախումը։ Ըստ իսկ այսօրվա թողարկման համար նախատեսել էին քայսկանը, վարի եւ խաղաղգիշեր բոլորին։